Uzumem, dobrotsi, kolektivi, ashagertneri kogmits, inchpes nayev mer hamagyugatsineri kogmits. Shnorhakalutyunis haytnel General Leytenant Murat Sarkisyanin. Մենք ձեզ ցանկանում ենք հաջող առողջություն, երկար տարիների կյանք։ Այսօր ես վստահաբար կարող եմ ասել, որ ձեր խոսքը գործ է։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Ձեզ երկար տարիների կյանք, դուք անկան դուք եք եղան։ Շնորհակալություն եմ հայտնում նաև Հրաչյա Պողոսյանին, շնորհակալություն ձեզ։ Լծարգո գեներալ, հարգարժան բարերար, հարգելի հյուրեր, հրավիրվածներ եւ համագյուղացիներ, այսօր Սյունած աշխարհի այս գողտրիկ անկյունում մեծ տոնական օր է։ Ծավ գյուղը ծնել եւ մեծացրել է մի արժանի զավակ, որն իր կյանքի գնով հերոսացավ հայրենական մեծ պատերազմում, եւ այսօր մեր Հերոս Հունան Ավետիսյանի ծննդյան 100-ամյակի առիթով Ծավ գյուղում կանգնեցվել է իր հերոսի կիսանդրին, որը եղել է մեր գեներալ լեյտենանտ Սյունյաց աշխարհում ծնված Մուրադ Սարգսյանի նախաձեռնությամբ եւ իհարկե մեծ հնարեր Հրաչյա Պողոսյանի աջակցությամբ։ Հունան Ավետիսյանի կիսանդրու բացման պատիվը տրվում է մեծ հնարեր Հրաչյա Պողոսյանին եւ Հունան Ավետիսյանի որդի Հենզել Ավետիսյանին։ Ես առիթից օգտվելով Ծավի գյուղապետարանի համայնքի ողջ ազգաբնակչության անունից մեր երախտագիտության եւ շնորհակալության խոսքն ենք ուղղում մեր Սյունեցի գեներալ լեյտենանտ Մուրադ Սարուխանի Սարգսյանին, որն իր մոտ առաջանալով այդ մտահղացումը շատ կարճ ժամանակամիջոցում կարողացավ իր խոսքը գործ դարձնել եւ մեր հերոսին իր կիսանդրին տեղադրել Ծավ գյուղում։ Եվ իհարկե այդ գործում իր մեծ լուման ունի մեր մեծ հնարեր Հրաչյա Միսակի Պողոսյանը եւ իհարկե Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Հարգելի հյուրեր, հրավիրվածներ եւ համագյուղացիներ, հաշվի առնելով Ծավ համայնքում ունեցած ներդրումները բնակչության կողմից երախտագիտության ու հարգանքի արժանացած գործունեությունը, Հրաչյա Միսակի Պողոսյանին շնորհել Ծավ համայնքի պատվավոր բնակչի կոչում։ Հարգելի ժողովուրդ, թույլ տվեք Սույն որոշման վկայագիրը հանձնելու մեծ հնարեր Հրաչյա Պողոսյանին։ Վկայագիր Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզ Ծավ համայնք։ Շնորհվում է Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Ծավ համայնքի պատվավոր բնակչի կոչում Հրաչյա Միսակի Պողոսյանին։ Ծավ համայնքի ավագանու որոշում թիվ 10A 03 հունիս 2014 թվականին։ Из-под небес
поптичьи окликая, всех вас кого оставил на земле. Солдаты с кровавых не пришедшие полей, не в землю нашу полегли когда-то.